մեծ անտառից նազատված, մարդու կացնից ազատված կանգնած է դեռ, ու շոքին հով է տալիս մշակին, գիր լեռնային մի վտակ, փոխոջում է արվի տակ, խաղում կանաչ մարգերին, այն արվակում կեսօրին, երբ որ շոքից նեղանում, գնում էինք լողանում, տկլոր աշխույժ խմբակով, աղաղակով, աղմուկով խաղում էինք վազվզում, գույն մանրիկ ավազում, կամ հետևում հևի հետ, թիթեռնիկին ոսկեթել, ու միշտ հոգնած ժամանակ, այն մենավոր ծառի տակ, նստում տխուր մի քարի, գերեզմանին Մարո, անբախտ վաղանում, դու մանկության իմ ընկեր, որքան ենք մենք խաղացել իրար սիրել ու ծեծել, ժիր էր Մարոն, դուրեկան, նոր էր 9 տարեկան, նրանց տունը երբ մի օր եկան երկու եկավոր, ու Մարոյի մայրիկը երբ որ առավ բերավ դրավ լիքը խոնչեն իրենց առաջին, շնորհակալ ենք մենք, ասի, տաշտներդ միշտ հաց լինի, դռներդ միշտ բաց լինի, հաց չենք ուզում ձեզանից, հարց տվեք մեզ ձեր տնից, այն ժամանակ Մարոյի հայրիկն առավարաղի լիքը բաժակն ու ասավ է, կամքդ լինի Տեր Աստված, նշանեցին Մարոյին, տվին Չոբան Կարոյին, սարերի մի հովիվ էր վիթխարի, բոյ բուսաթին նայլիս մարդու սարսափ էր գալիս, բայց ոքան չանսալման, սիրում հարում էր նրան, շատ էր սիրում և Մարոն, լավն է, ասում էր Կարոն, բերում է ինձ ամեն օր, կանվեր, չամի չու խնձեր, մին էլ Մարոն աղմուկով, եկավ զուրնով, թմբուկով, ու Մարոյին զուքեցին երեսին, քող ձգեցին, հինադրին ձեռքերը, եկավ խաչով տերտերը, եկավ ժամուն կանգնեցրեց, տերես որդյակ, հարցրեց, տերեմ, ասավ մեր Կարոն, լուր կանգնած էր միշտ Մարոն, հայրն էլ եկավ, ուծեսին էսպես օրհնեց իր փեսին, ջաղացիդ միշտ հերթ լինի, մեջքը տամուր բերդ լինի, իսկ երբ հնչեց տարան, հայ, նրա փեսի տուն տարան, պսակեցին Մարոյին, տվին Չոբան Կարոյին, թե գրվածի չարջանքով, գիր ու կապով բժանքով մանուկ սիրտը կոտրեցին, կամ թե նրա հանդերձինեն անհոգի չարջադում, քսեց գիրի ջրակում, էլ չիմացավ ոչ ոք պարզ, միայն փոքրիկ նորահաս, Մարոն ատեցիր մարդուն, փախավ եկավ եթորդում, եկավ լացեց նավշտոտ, ես չեմ ուզում լինել կին, ես սիրում եմ մայրիկին, հայրն այն ժամ բարկացավ, ծեծեց նրան ու ասավ, դուրս իմ տնից սևերես, ետ չնայես դեպի մեզ, ոտք չդնես էլ տունես, մրոտեցիր անունես, լալով ծածկած իր տեն, թողեց Մարոն հորշեն, ու հալածված իր հորից, փախած Չոբան Կարոյից, սոված, պատռած շորերով, կուչ էր գալիս օրերով, կամ թափառում են մենակ մեր հանդերում շարունակ, շատ ամիսներ անցկացան, դիմացարից մի Չոբան ձեն էր տալիս մի օր մեզ, թե իմացեք, որ էսպես, կարմիր շորով մի խիզան, ընկավ ձորը մի կածան, դուրս թափվեցինք մենք գյուղից, հեռու կանգնած երկյուղից տեսանք ահեղ են ձորում, ոնց էր լալիս ու սգում Մարոյի հայրն ալևոր, մայրը ճչում սգավոր, շատ լաց եղավ և կարին, մեղավ, գնաց մեր մար, սակայն անբախտ նրադին պապի կողքին չնդրի, գյուղից հեռու մինչ այսօր կաուռենին ի սգվոր, են մենավոր ծառի տակ փոս փորեցին մի խորին, առանջամ ու պատարակ մեջը դրին Մարոյին, են սև քարն էլ տաշեցին, բերին վրեհ քաշեցին, շատ եմ տեսել, երբ սգվոր մայրը մենա, սևաշոր, կորանալով են քարին ձեն էր տալիս Մարոյին, ով քեզ ծեծեց Մարո ջան, ով անիծեց Մարո ջան, ուր փախարդում Մարո ջան, որն ես քնել Մարո ջան, չես զարթնում են Մարո ջան, կորանալով են քարին ձեն էր տալիս Մարոյին, խունկ էր ծխում մոն վառում, որ գիշերվա խավարում փայլփլում էր մեն մենակ, հեռվից երկար